Թեմա կա աղջկա, աղջկա մոտ տպավորություն թողելու համար նստել ես ավտոռուլին ու քշել ես։ Ասացի տանեմ իրան տուն, ինքն էլ չեկավ։ Ասում եմ քեզանից ավելի խելացի է ու հասուն։ Մի նեղացի, Հենո։ Ուզում եմ, որ քեզ կողքից տենաս, սխալներդ հասկանաս։ Այսօր սաղ է նայում են բռնածդ հեռախոսին, հագածդ շորերին, քշածդ ավտոյին։ Էդ ով չի նայում որ։ Լսի, Հենո, քեզ պետք է աղջիկ, որ ընկերություն անի քո հետ, ոչ թե ավտոյիդ։ Լավ էլի, պապ, արդեն վիրավորում ես։ Ուրեմն վիրավորվի, որ գլուխդ մտնի, որ հասկանաս, այս կյանքում ավելի կարևոր արժեքներ կան, ոչ թե Հենո, դու այսօր մենակ կարաս քո դիմացինին զարմացնես քո մարդ տեսակով, ուրիշ ոչ մի բանով։ Լավ էլի, պա, մինչև չտենան ինչ ունես, ոչ մեկը չի ուզենա ծանոթանա արժեքներիդ հետ։ Էս էր թվերը չէ, որ մի հատ վարդով կայանաս, հետը գնաս մառոժնի ուտես, հետ գաս ու այդքանը հերիք լինի։ Այսօր այդ ավտոն կա, հա, կարա չլինի։ Ուրեմն այդ կողքիդ աղջիկն չի լինելու, հա։ Հա, պապ, ու դրա համար է պիտի վիզ դնեմ, որ լավ ապրեմ։ Ու եթե դրա մեջ վատ բան կա, ասա։ Ոչ վիզ դնելու մեջ վատ բան կա, ոչ լավ ապրելու մեջ, տես ուղղակի վատը որն է, որ կյանքիդ միակ նպատակը սարքել ես փող աշխատել։